Պետք է լինի մթերող, վերամշակող, պահեստավորող եւ վաճառող, այդ թվում արտահանող համակարգ, մեկ ամբողջական շղթա, որպեսզի դուք իմանաք, թե ինչ եք արտադրում, ով է գնելու, ինչ գնով, որպեսզի լինի, զերծ լինեք անորոշությունից։ Եվ մենք գալիս ենք ստեղծելու այդ ամբողջական շղթան։ Մենք կապելու ենք գյուղատնտեսությունը արդյունաբերության հետ։ Սա նշանակում է, որ ձեր աճեցրած եւ մթերած արտադրանքի համար սահմանված են լինելու նվազագույն երաշխավորված գներ։ Սա նշանակում է, որ ձեր արտադրանքն անմիջապես մտնելու է վերամշակման փուլ։ Սա ակնհայտորեն նշանակում է, որ ձեր աշխատանքը դառնալու է կանխատեսելի, եկամուտ ապահովող, եւ դուք այլևս չեք աշխատելու։ Տեսնենք, թե ինչ կլինի այդպիսի տրամաբանությամբ։ Սիրելի հայրենակիցներ, մեկ այլ շատ կարևոր բանի մասին ենք մենք խոսում։ Զարգացումը պետք է լինի այստեղ, ձեր գյուղերում, այստեղ, ներքին Գետաշենում, ոչ թե միայն Երևանում։ Հայաստանը պետք է ունենա համաչափ զարգացում, այլ ոչ թե զարգացած մայրաքաղաք միայն։ Երբ մենք ասում ենք, որ ամբողջ Հայաստանով մեկ արդյունաբերական գոտիներ ենք հիմնելու, դա միայն մեծ գործարանների կամ տեխնոլոգիական բարդ կառույցների մասին չէ, դա նաև ձեր մասին է։ Դա նշանակում է, որ ձեր համայնքում, ձեզ շատ մոտիկ կառուցվելու են վերամշակվող արտադրամասեր, պահեստներ, աշխատատեղեր, ինչպես նաև մանրամեծածախ շուկա ձեր արտադրանքն ընդունելու համար։ Սիրելի հայրենակիցներ, ներքին Գետաշենը, Մարտունի խոշորացված համայնքը միշտ աշխատել է, աշխատանքը միշտ զարդարել է ձեզ, բայց այդ աշխատանքը չի դարձել այն արդյունքը, որը կարող էր դառնալ, եւ մեր խնդիրը շատ պարզ է. ձեր աշխատանքը դարձնել արդյունք, ձեր արտադրանքը դարձնել արժեք, իսկ ձեր կյանքը դարձնել կայուն եւ արժանապատիվ։ Սա է մեր առաջարկած փոփոխությունը, սա է մեր խոստումը ձեզ։